Հանուն հոր եւ որդվո եւ օգվույն սրբո ամեն։ Ողջույն ձեզ սիրելի արազատներ, բարելույս ձեր բոլորին։ Հույսով ամեն կտալ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Քրիստոս հարիավի մերելոց, օրտնյալ է հարությունն Քրիստոսի։ Աբասիկ գվերսկսիմ ամեն ինչ շաբթի օր ցեզի ներկայացնել եւ խոսիլ աստվածապանական նյութը, որովհետեւ ինչպես Պողոս Արաքյալ գսե, մենք որ հավատքի գաթով սնվեցանք, հիմա ժամանակն է որ գաթեն անցնենք բադար ուտելուն, ինչպես որ մանուկը նախ գաթով գսնվի որոշ ժամանակը, սակայն գաթի վրա չի մնար մինչև իր կյանքին վերջը, այլ բադարի գանցնի, համեղ ջաշերուն գանցնի։ Ահա նույնպես սիրելներ, մենք ալ պետք է հավատքի մեր կյանքի մեջ օրե-օր աճինք եւ ոչ թե ասենք որ ես սովորական քրիստոնյա եմ եւ բավարարվենք միայն բզդիկ նյութերու մասին մդիկ անել սորվիլ եւ այդքան, այլ պետք է մեր հավատքի կյանքը ավելի խորացնենք, որովհետեւ որքան մեր հավատքի կյանքը խորացնենք սիրելներ, այնքան Աստուծո ծրագիրները կիմանանք մեր փրկության համար եւ ավելի երկյուղածությամբ եւ սրբությամբ կհետևենք Աստուծո ճամփուն։ Այսօր պիտի խոսիմ շատ կարևոր նյութը, քանի որ Սուրբ Հարության ուրեմն շաբթվան մեջն ենք, բազմաթիվ հավատացյալներ ամեն անգամ դարբեր ժամանակներուն ինձ հարցուցած են, անշուշտ պատասխանած եմ իրենց, բայց կուզեմ հիմա հանգամանալից պատասխանել եւ բոլոր տալ սիրներ այս նյութի մասին իմանաք։ Ինչու համար խաչի մահը։ Ինչու համար Հիսուս պետք է խաչվեր։ Աստված չեր գրնար ուրիշ ծևը որթեքրել, որ իր որդին Հիսուս Քրիստոսը չխաչվեր։ Ինչու խաչի մահը։ Երկու դարբեր նյութեր են սիրելներ, կամ բիդյուզեմ երկու ուրեմն մասի բաժնել, մեկ նյութը այսօր խոսիր, իսկ մյուս նյութը հաջորդ շաբաթ։ Այսօր պիտի խոսիմ ինչու համար Հիսուս խաչվեցավ։ Ուրիշ ծևով չեր գրնար մահանալ, եթե պիտի մահանար։ Իսկ հաջորդ շաբաթ պիտի խոսիմ ինչու համար մահացավ։ Չեր գրնար առանց մահանալու մարդկությունը փրկվեր։ Ուրեմն եկեք այսօր խոսիմ սիրելներ ինչու համար խաչը։ Ասեմ որ քրիստոնեական աստվածապանության համաձայն Հիսուս խաչված է ոչ միայն հանգամանքներու անհաջողության պատճառով, այլ որովհետև սիրելներ անիգա սկիզբեն Աստուծո կողմէ գարկադրված էր քավության համար, քավության ծևեր եւ Աստված սիրելներ 5 դագարանի մարգարեներուն բերնով, հիմա քիչ վերջ պիտի գարկու մարգարեություններ ցեզի ընթերցեմ, Աստված արդեն իսկ սիրելներ մեր միտքերը պատրաստեց թե քալիք մեսիան խաչին վրա պիտի մահանար, ոչ թե ուրիշ մեթոդով, ոչ թե ուրիշ ծևով, այլ խաչելությամբ։ Եվ ինչու խաչելությամբ, որովհետև մեկ կողմեն խաչելությունը սիրելներ ամենեն ըստոր, ամենեն ահավոր մահվան ծևներ, բայց նաև խաչը սիրելներ Աստուծո մարդուն հանդեպ հայտնած ամենեն վսեմ սիրո արտահայտություններ։ Եվ 5 գեդերով սիրելիներ ցեզի պիտի ներկայացնեմ 5 գեդերու մեջ, թե ինչու համար Աստված զոհաբերության այս ամենաբարձր արարք նկատվող խաչի ծևը ընտրեց, ինչպես ասի մեկ կողմէ նվաստացման ամենացածր գեդն է խաչը, խաչելությունը, բայց մյուս կողմէ զոհաբերության ամենաբարձր սիրելիներ արարքն է։ Եվ ասեմ որ ասիգա մարդկային ընտրություն չէր։ Այո, մարդիկ իրենք գադարեցին Քրիստոսի խաչելությունը, բայց Աստուծո ընտրությունն էր։ Եվ Եբրայեցիներու նամակի 2-րդ գլխու 10-րդ համարի մեջ Պողոս Արաքյալը սիրելներ, դեսեք ինչ կսե։ Գգարտամ։ Որովհետև Աստված, որ իրեն համար ստեղծեց եւ իր մով գբահե ամեն ինչ, իր բոլոր որդիները մասնագից դարձնելու համար իր փառքին
հարմար կդավ, որ զանոնք փրկության առաջնորդողը Հիսուս ինք օրինակը դա չարչարանքներեն անցնելով գադարելության հասնելու։ Հետևաբար սիրելիներ, քանի որ Հիսուս Աստուծո որդին մարդացավ, հետևաբար Քրիստոս մարդկության օրինակ բիդելար, որ այս չարչարանքներում մեջ են անցնելով մարդ կրնար գադարելության հասնել։ Եվ Աստված ինքը այդպես հարմար կդավ։ Հիմա սիրելիներ, մարդ կրնա ասել, որ ուրիշ մեթոդ չուներ, վստահաբար Աստված ուրիշ ծևեր ալ գրնար որթեքրել, չէ՞, բացի խաչի ծևեն։ Ուրիշ ծևով ալ գրնար Աստված որթեքրել։ Աստված ամեն ինչ գրնարներ սիրելիներ։ Բայց Աստված հadouk գերբով ընդրեց խաչի այդ ծևը, հիմա գուզեմ ցեզի մեկ առ մեկ բացատրել այս իմաստով։ Առաջին խաչելության անհրաժեշտության հիմնական պատճառներն առաջինը հետևյալն էր, որ խաչը հռոմեական բադիժի ծևեր եւ հռոմեացիները քաղաքականապես զսպելու համար ապստամբները, անօրենները, ավազագաբետները, ամենեն ծանր հանցագործություն գդարողները զսպելու համար անոնց այդ արարքները խաչելությամբ գսպաննեին։ Եվ սիրելիներ, անիկա մարդիկը վախցնելու ծևեր, որբեսի խաչին վրա, խաչը հրաբարակային ուրեմն բադիժեր, մարդիկ դեսնեին, զսպվեին եւ ովևէ մեկը համարձակություն չունենար ռոմեական գայսրության նկատմամբ ապստամբիլ կամ ովևէ մեկ տեսակի ծանր հանցագործություն գործել։ Եվ Հիսուս խաչվեցավ ռոմեական մեթոդով, ռոմեական ծևով, այսինքն խաչի վրա կանգնեցավ, որովհետև Հիսուս նկատվեցավ քաղաքական ապստամբ։ Հիշեցեք, որ սիրելիներ, երբ որ հрьяաներու նախանցի պատճառով էր բոնդացի բեղադոսն ալ գիտեր այդ մեկը։ Եվ ինչու համար հрьяաները գնախանցեին, փարիսեցիները, սատուկեցիները, քահանաները, քահանայապետները, որովհետև Հիսուս հսկա ժողովրդականություն ուներ, որովհետև Հիսուս ճշմարտությունը կկարոզեր, Հիսուս անոնց գեղձիկը կբադրեր, եւ անոնք առաջնորդեցին Հիսուսը, որբեսի հռոմեացիները զինք խաչեին։ Երբ որ սիրելիներ գրոնական իմաստով ներկայացան, հարցը ներկայացուցին, ասելու համար, որ ուրեմն Հիսուսը ինք մեր գրոնական օրենքներուն թեմ գործեր, Բիղադոսի հոգը չէր։ Բիղադոսի հոգը չէր, եւ որսին որ Աստուծո որդին զինքը նկատեր, Բիղադոսի դարձյալ հոգը չէր։ Ինք Բիղադոս գրոնական հարցերով չէր սպաղեր, ինչ կուզեր թողներ, իրենք հետանոս էին, հազարավոր չաստվածներ ունեին, թող Հիսուսն ալ ինք զինք Աստված հայտարարեր, Աստծո որդի հայտարարեր, ինչ հոգը։ Բայց փոխվեցավ արծը, երբ որ դեսան հрьяաները, հрьяաղեկավարները, որ Բիղադոսի հոգը չէ, իրենց գրոնական սկացումները վիրավորված են կամ ոչ, հետևաբար ներկայացուցին Հիսուսի վրա մեղադրանք դրին եւ ասին Բիղադոսի, որ ինքզինք հрьяաներու թակավոր գերչագե։ Ահա, հարցը քաղաքականացվեցավ։ Եվ այդ ժամանակ պետք էր Բիղադոսը քայլ առներ, որովհետեւ եթե ովևէ մեկը ինքզինք թակավոր հրճագեր կնշանակեր ռոմեական գայսրության թեմեր եւ ռոմեական գայսրությունը ինքնանգախ ինքնակլուղ ինքզինք ինքնահրճակ ուրեմն թակավորներ չեր ընդուներ բացարձակ կերպով, այլ գայսը ինքը պետք է թակավոր հրճագեր ովևէ մեկը։ Անոր համար ահավասիկ հռոմեական գայսրությունը այդպիսի անձերը գտիդեր որբես ապստամբ եւ որբես թավաջան ռոմեական գայսրության։ Եվ քանի որ Հիսուս մեղադրվեցավ որպես թակավոր, Բիղադոս հարցուց թուն հрьяաներու թակավորն ես, եւ Հիսուս ասավ, ահա թունը սիր, անորամար Հիսուսի խաչին վրա նաեւ գրվեցավ Հիսուսն ազովրեցի հрьяաներու թակավոր, անիգա Հիսուսի մեղադրակիրն էր։ Այդ մեղադրանքով էր, որ Հիսուս ահավասիկ արժանացավ ճագերդի մեջ խաչելության բադիժին, որ ամենեն թաժան բադիժներ ռոմեական գայսրության մոտ։ Եվ սիրելիներ, արդյոք ուրիշ մահաբադիժի ծևեր ունեին ռոմեացիները։
անշուշտ ունեին։ Հռոմեացիներ ունեին քլխադում։ Ինչու համար չքլխադեցին Հիսուսը։ Որովհետև սիրելներ, հռոմեացիները քլխադումը գնկադեին որպես արժանավայել մարդկային, ավելի մարդկային, ուրեմն մահ, քան խաչելությունը, որ թաժան կնկատվեր, եւ հռոմեացիները գքլխադեին միայն իրենց քաղաքացիություն ունեցող անդամները մեկը, այսինքն պետք է որ մեկը հռոմեացի լար եւ ցաներ հանցագործություն գործած լար գքլխադեին զինք։ Մինչդեռ անոնք, որոնք քաղաքացի չէին, հռոմեացի քաղաքացի չէին, հռոմեական քաղաքացի չէին, եւ Հիսուս հռոմեական քաղաքացի չէր, Հիսուս իրենց աչքին նազովրեցի գամարվեր, գալիլեացի գամարվեր, հետեւաբար ամենեն ըստոր եւ ամենանթաժան մահը ոչ հռոմեացի քաղաքացիներուն խաչելություններ, խաչի անարգ մահներ։ Անոր համար հետեւաբար Հիսուս չէր գնար գլխատվեր, այլ պետք էր անպայմանորեն խաչվեր ըստ հռոմեական գայսրության։ Երկրորդ գար հрьяաներու ուրեմն մահաբադիժի ցևը։ Ինչ էր հрьяաներու մահաբադիժի ցևը։ Քարգոծում։ Հիսուսը սիրելներ գրնար քարգոծվել, որովհետև ինքզինք Աստուծո որդի երճագեց Հիսուս այդպիսին էր անշուշտ, բայց անիգա հрьяաներու աչքին հայոյություն էր ուղված Աստուծո դեմ։ Հիշեցեք, քահանայապետը եւ որ հարցուց Հիսուսի թուն գենտանի Աստուծո որդին ես, Հիսուսավ թունը սիրահավասիկ եւ պիտի տեսնես մարդու որդին, որ իր հորը փառքով պիտի կա հրեշտակներուն հետ միասին եւ այդ ժամանակ քահանայապետը իր վերարգուն բադրեց եւ ասավ ինչ պետք է այլևս վգայի ավասիկ հայոյեց եւ ըստ հայոյանքին սիրելներ սուրբ գրքի մեջ ասված էր որ ով որ հայոյություն գնե այսինքն Աստուծո ինքզինք Աստված կրճագե ինքզինք Աստուծո դեր գտնե ապա այդպիսին պետք է քարգոծվեր։ Ինչու համար չքարգոծվեցավ Հիսուս, որովհետև սիրելիներ հрьяաները գտնվեին հռոմեական իշխանության տակ եւ հռոմեական իշխանությունը ինքն էր որ պետք էր որոշում դար ովևէ մեկուն մահվան։ Երկրորդ կետ հանրային հրաբարագավ ամոթալի զոհաբերություն էր խաչելությունը։ Ուրեմն խաչելությունը միդումնավոր ցևով թիդումնավոր գերբով ընդրվեցավ, քանի որ անիգա այդ թարաշրջանին Հիսուսի աբրած ժամանակաշրջանին ամենանվաստացուցիչ եւ ամենացավոտ ցևն էր։ Նախ հռոմեական իրավասությունը կար։ Ինչպես ասի սիրելներ, հрьяաները թեև գրնային իրեն քարգոծել Հիսուսը, բայց իրավասություն չունեին, որովհետև հрьяաները գտնվեին հռոմեական իշխանության տակ, հռոմեական դիրապետության տակ, եւ ովևէ մեկը քարգոծելու, սպանելու իրավունք չունեին։ Եթե հարց ունեին, պետք է ներկայացնեին հռոմեացի կառավարիչին եւ հռոմեացի կառավարիչը ինքը քննարկեր հարցը եւ ըստայինն որոշեր, որ արժանի էր այդ մարդը մահանալու կամ ոչ։ Ադոր համար սիրելներ հрья ղեկավարները Հիսուսը բերին հռոմեացի կառավարիչին, Պոնտացի Պիղադոսին եւ Պիղադոս քննեց հարցը եւ գարտանք սուրբ գիրքի մեջ, որ 3 անգամ ելավ հայտարարեց հрья ղեկավարներուն, որ ես այս մարդը հարցակնեցի եւ անոր վրա ովևէ մեկ հանցանք չեմ գտներ։ Բայց վերադառնամ, ուրեմն մահաբադիժը ովևէ մեկը մահաբադիժի ենթարկելու համար Սինեդրիոնը հրեական բարձրակույն ադյանը չէր գրնար որոշել, այլ պետք էր որոշեր ուրեմն հռոմեական գայսրությունը։ Երկրորդ, ինչպես ասի, քաղաքական մեղադրանքի համաձայն գրնար հռոմեական գայսրությունը մեկը մահվան ենթարկել։ Կամ ովևէ մեկ ապստամբության, ավազակապետության ժամանակ, ինչպես որ Հիսուսի երկու գողքին ուրեմն խաչվող ավազակները ապստամբներ էին, եւ Բարաբան, որ այդ օր ինք պիտի խաչվեր, եւ Հիսուս անորդեղ խաչվեցավ, ավազակապետ էր, մարդը սպանած էր, ոճրագործ էր, ապստամբ էր հռոմեական գայսրության դեմ։ Ահա սիրելներ, քաղաքական մեղադրանք ներկայացվեցավ Հիսուսի անձին դեմ, ասվելով որ անիգա ինքզինք
թակավոր գնկադե եւ ադոր համար է որ սիրելներ Հիսուս ինքը աբստամբներու ոչրակորձներու հանցակորձներու ըստրուկներու մահը գրեց խաչվելով երրորդ հանրային վկայությունը այսինքն սիրելներ խաչելությունը հանրային էր բոլոր մարդոց դիմաց եւ թույլ գուդար որ բոլոր մարդիկ ագանադես ըլլային այդ աբստամբին մահվան հիշեցեք որ հրյական զատկված շրջաններ բասեկի շրջաններ եւ աշխարի 4 կողմերեն ամեն կողմերեն հրյա ուխտավորներ եկած էին եւ նաեւ օդարներ եկած էին եւ բոլոր ժողովուրդները դեսան Հիսուսի խաչելությունը եւ ասիգա սիրելներ նաեւ պիտի ծարայեր ինչ բանի նախ պիտի ծարայեր որ բոլոր ժողովուրդներուն դիմաց Հիսուս իսկապես խաչվեցավ եւ մեռավ եւ ադորամար 3 լեզուներով Հիսուսի խաչելության վրա ուրեմն իր բաժակիրը կրված էր լադիներենով եբրայերենով եւ հունարենով եւ սիրելիներ Հիսուս ուղագի մահացավ բոլորին աչքին դիմաց եւ ասիգա փաստը պիտի լար հավելյալ փաստը Հիսուսի հետևորդներուն կողմէ որ բոլոր մարդիկը դեսան Հիսուսի խաչելությունը եւ ահա Հիսուս որ հարություն արավ փաստացի գերբով ինք մահացած էր բայց հարություն արավ փոխարինող մահը 4-րդ կետը այն է որ վերջնական զոհաբերություն ըլլալու համար Հիսուս պետք է գրեր մեղքին համար արժանի ամբողջ մարդկության ամոթը եւ բադիժը իջնելով ամենացածր թժողքը եւ խորակույն ամոթը գրեր եւ Հիսուս սիրելներ մահացավ մարմինով եւ իսկապես իջավ մինչեւ թժողք իր հոգիով աստվածությամբ եւ այնտեղեն ազատեց հոգիները հետեւաբար այս բոլորը պետք էր բադային որբեսի սիրելներ թժողքի մեջ եղող մարդիկն ալ որոնք ծնած եւ մեռած էին նախքան Հիսուսի մարմնանալը մարտանալը իրենք ալ լսած ըլլային ավետարանի մասին այլապես սիրելիներ անոնք ինչ հանցանք պիտի ունենային երբ որ Հիսուսը չէին լսած ահա Հիսուս պետք է մարտանար մարմնանար մահանար խաչին վրա իջներ թժողք այնտեղ կարոզեր եւ այնտեղեն ալ հոգիները դուրս բերեր եւ սիրելներ կավության բանջ կար Եբրայեցիներու նամակի 9-րդ գլխու 22-րդ համարին մեջ դեսեք ինչ գսվի օրենքին համաձայն քրեթե ամեն ինչ արյունով կսրբվի մեղքերու թողությունն ալ առանց արյան հեղումի չլար 5 դագարանի մեջ հրյա ժողովրդի մեղքերուն համար կավության նոխած պետք էր ոչխար մը գարնվեր անոնց մեղքերը այդ ոչխարին վրա ուրեմն գարդասանվեր եւ ապա գդարվեր քաղաքեն դուրս ու գմորթվեր արյուն գտապվեր Հիսուս սիրելներ ինքը ճշմարիտ քարնուգն է հետեւաբար ինք իր արյունը դվավ եւ իր արյունը թափելով թողություն շնորհեց մարդկության Հիմա անցնիմ սիրելներ մարգարեական գադարումին հետեւաբար երրորդ գլխավոր գեդին մարգարեական գադարում Աստված սկիզբեն մարգարեները ներշնչեց Սուրբ Հոգիով եւ մարգարեները սիրելներ կանխադեսեցին քուշագեցին քալիք մեսիային գրելիք խաչելության մասին սիրելներ մարգարեները 5 դագարանի Քրիստոսի խաչելության մասին խոսեցան նախքան հռոմեական գայսրության մեջտեղ գալը նախքան խաչի կոյություն ունենալը նախքան որ խաչը որպես մահաբադիժ կործածվեր խաչելությունը 5 դագարանի մարգարեները սիրելներ Սուրբ Հոգին ներշնչված խոսեցան որ քալիք մեսիան խաչվելով ցերկերն ու ոտքերը ձգձգելով պիտի մեռներ եւ ոչ թե կրխատվելով ոչ թե կարգոծվելով հիմա սիրելներ գարկմը աստվածապանական իրակորձուններու մասին ցեզի խոսիմ
Մարգարեությունները ցույց կտային, որ Հիսուսի ցերկերը պիտի ձգձգվեին, Հիսուսի ոտքերը պիտի ձգձգվեին։ Երկու մարգարեություններ սիրելներ գուզեմ ցեզի ընթերցել մեգական համարներ։ Նախ Եսայի մարգարեի 50-րդ գլուխը անպայման գարտացեք ամբողջ գլուխը դուք պիտի տեսնեք սիրելներ Եսայի մարգարեն մոտավորապես 750 տարիներ առաջ այս մարգարեությունը գրած է եւ հрьяաներ այսօր 5 դագարանի այս հատվածը թեև ունին իրենց սուրբ գիրքի մեջ բայց չեն ուզեր գարտալ որովհետեւ ուղղակիորեն Հիսուսի մասին գխոսի սիրելներ ես միայն պիտի ուզեմ ցեզի գարտալ 50-րդ գլխու 5-րդ համարը տեսեք ինչ կսե բայց անիգա խոսքը Մեսիայի մասին էր այսին Հիսուսին մեր մեղքերուն համար վիրավորվեցավ եւ մեր անօրենություններուն համար ձեծվեցավ հավասիկ Հիսուսի չարչարանքներուն մասին խոսի մեր խաղաղության բադիժը անոր վրա եղավ եւ անոր վերքերովը մենք բժշկվեցանք ինչ վերքերու մասին է Հիսուսի ցերկերուն ոտքերուն ջագադին փշեբսագին խարազաններուն որ Հիսուս գերավ հարվածներուն գողին ահա սիրելիներ այս բոլորի մասին Սուրբ Գիրքը արդեն սկիզբեն ըսած էր նախքան հռոմեական գայսրության մեջտեղ գալը նախքան խաչելությունը խաչը որպես մահապատիժ կործածվիլը Գամ գարտամ ցեզի Զաքարիայի մարգարեության 13-րդ գլխու 10-րդ համարը գսե Դավիթի դամ վրա եւ Երուսաղեմի բնակիչներուն վրա շնորհքի եւ աղոթքի հոգին պիտի տապեմ եւ անոնք զիրենք խոցողին պիտի նային անոնք հрьяաները պիտի նային անոր որուն խոցեցին այսինքն քամեցին Անոր վրա մեկ հադիկ զավագի վրա ողբալու բես պիտի ողբան, անոր վրա անտրանիկ զավագի վրա ցավելու բես պիտի ցավին։ Ահա սիրելիներ, թե ինչպես արդեն Սուրբ Գիրքի մեջ այս բոլորին մասին գխոսվի։ Ուրիշ մարգարեությունը։ Սիրելիներ 5 դագարանի մեջ եւ որ Աստված ելից գրքի մեջ Մովսեսի ըսա որ զատգվա օրը քարնուկը պիտի ուտեն Եվ սա որ քարնուկը բիդուդեն առանց անոր ոսկորներեն ովևէ մեկը չարթելու Հիսուս քարն աստուծոն բիդի խաչվեր ինչու համար բիդի խաչվեր որովհետև Հիսուսի խաչերությամբ սիրելներ անոր ոսկորներեն ովևէ մեկը բիդի չչարթվեր ովևէ մեկը Եթե չարթվեր Հիսուսի ոսկորներեն մեկը ուրեմն ինքը ճշմարիտ մեսիան չէր եւ հիշեցեք եւ որ խաչին վրա էր սիրելներ Հիսուս Եվ խաչեն ուրեմն կնած Հովսեփ Արիմատացին արդոնչուն արա Բիղադոսեն որ Հիսուսի մարմինը գրնար խաչեն իջեցնել որբեսի դաներ տաղեր եւ Բիղադոս զարմացավ որ այդքան շուտ մեռավ ուրեմն ղրգեց իր զինվորները որբեսի ձունգերը գդրեին Աչագոմյան եւ Ցախագոմյան ավազակներուն ձունգերը գդրեցին Եվ որ Հիսուսին եկան ձունգերը գդրելու չգդրեցին հռոմեացի զինվորներ ինչու բադահական է ոչ որովհետև ըսված է մարգարեության մեջ եւ հիմա պիտի գարտամ ցեզի որ Հիսուսի ուրեմն ոսկորներեն ովևէ մեկը պիտի չգդրվի անորամար փոխարենը Հիսուսի գողին ինչ խրեցին նիզակ ադալ սիրելիներ սուբկրայներ որովհետև խոցեցին պիտի խոցեին Հիսուսը տեսեք Գարտամ ցեզի 1-2 մարգարեություններ օրինակ 34-րդ Սաղմոսը 34-րդ Սաղմոսի սիրելներ Դավիթ մարգարեն գրած է 34-րդ Սաղմոսի պիտի գարտամ 20-րդ համարը Գսե Դավիթ մարգարեն Ուրեմն 19 գարտամ 19-20 Արդարին նեղությունները որքանալ շատ լան դերը գազադե փոլորենալ եւ զայն անվնաս կբահե թույլ չդալով որ մեկ ոսկորն իսկ փշրվի Դավիթ սիրելիներ այս խոսքը Հիսուսի աշխարհ կալեն խաչվելեն 1000 եւ ավելի դարի առաջ ըսավ թույլ չդալով որ անոր մեկ ոսկորն իսկ փշրվի Իսկ 22-րդ Սաղմոսը
մեսիական սաղմոս է։ Այս սաղմոսին էր, որ Հիսուս սիրելներ մարդիկը առաջնորդեց եւ որ խաչին վրայեն ասավ Էլի, Էլի, լամա սաբակտանի, Աստված իմ, ինչու զիս թողեցիր։ Եվ սիրելիներ, Հիսուս ոչ թե լքված սկաց, այլ ուզեց, որ հավատացյալները մարդիկ իմանան, որ այդ սաղմոսի գադարումն էր, որ գբադահեր այդ վարյանին։ Եվ ես կուզեմ այդ սաղմոսեն մեկ քանի համարներ ընթերցել։ Նախ սիրելիներ 22-րդ սաղմոսի հետևյալը պիտի գարտամ 13-րդ համար գսե Տշնամիներս ծուլերու պես զիս բադեցին եւ իսկապես ծուլերու պես Հիսուսի շուրջը բադեցին իրենց փերանը իմ վրա սպացին ուրեմն 13-րդ համարեն կշարունակեմ մրնչող ու փզգդող արույձի պես ուժը զիս լքեց թափված ճուրի պես հիմա լավ լսեցեք սիրելիներ 14-րդ համարեն մարմնիս հոթերը քայքայվեցան սիրտս մոմի պես հալեցավ գուրցքիս տակ գոգորտս չորցավ հողե ամանիմը պես սիրելիներ Դավիթին այդ այդպիսի բան չէ բադած Դավիթի այս մարգարեությունը մեսիայի մասին է լեզուս ուրեմն գոգորտս չորցավ հողե ամանի պես լեզուս քիմքիս փագավ եւ արդեն քերեզմանին թուրը ասա Հիսուս ծարավցավ գիշեք չէ Չարերու ամբողջ բանակ մզիս բադեց չորս կողմս փոլորվեցան շուներու պես ցերկերս ու ոտքերս ձգեցին Բոլոր ոսկորներս կրնամ համրել, իսկ տշնամիներս չարախնդությամբ գտիդեն զիս, հակուստներս իրենց միջև կբաժնեն, բատմուջանիս վրա վիճակ կծկեն։ Գտեսնեք սիրելիներ այս բոլոր խոսքերը, որոնք գրված էին Դավիթին կողմէ 1000 տարի առաջ, Հիսուսի խաչելության այդ բոլորը եղան։ Ձաղրանքը, ցերկերու ոտքերու ձագոցը սիրելիներ, քիմքին չորացումը, հակուստերու վրա ուրեմն վիճակցկելը եւ այլն։ Ուրեմն գտեսնեք, որ այս բոլորը ցույց կտային, որ Հիսուս խաչելությամբ պիտի մահանար։ 4. Ինչու համար Հիսուս խաչին վրա բարձրացավ։ Այսինքն խաչին վրա մահացավ։ Ուրիշ մարգարեություն ալգար սիրելիներ ասոր մեջ։ Ինչ մարգարեություն։ Սիրելիներ խաչը դախտագ է չէ եւ ուրգե գարմի դախտագը ծարեն սիրելիներ 5 դագարանին մեջ Աստված ըսած էր երկրորդումն օրինաց 21-րդ գլխու 20-րդ համարին մեջ անիծյալ ըլլան որ ծարեն գգախվի Եվ Պողոս առաքյալ այդ խոսքը ուղղակի գտեսնե Հիսուսի խաչելության համար եւ քաղաքացիներու նամակի 3-րդ գլխուն մեջ դեսեք ինչ կսե Պողոս առաքյալ գգարտամ ցեզի 13 եւ 14 համարները Քրիստոս օրենքի այդ անեցկեն մեզ ազատեց ինք մեր դեղը անեցկի արարգա դառնալով Որովհետև օրենքի քիրքի մեջ գրված է անիծյալ է ան որ փայդե գգախվի ինչպես ասի 21-րդ գլուխ 2-րդ օրինաց 20-րդ համար հիմա գշարունակե Քրիստոս խաչին վրա գախվեցավ որբեսի բոլոր ազգերը Աբրահամի խոստացված օրհնություն ունենան Քրիստոս Հիսուսով եւ մենք անոր հավատալով խոստացված Սուրբ Հոգին ստանանք Հիսուս սիրելիներ խաչին վրա գախվեցավ որբեսի անեցկի մեր բոլորին անեցկը իր վրա առնե եւ սիրելիներ մեզ օրենքի անեցկեն ազատե եւ Աբրահամի օրդության արժանացնե Եհովայի վկաներ գսեն գրնալալ Հիսուս գախվեր վիզը գախվեր որովհետեւ գախվեցավ գսվի ուրեմն ինչ դու գախաղան պիտի գախաղանի նշան պիտի ուրեմն կորձածեիք եկեղեցիներու մեջ Հիսուս չեր գրնար գախվեր ինչու համար որովհետեւ եթե գախվեր վիզին ոսկորները պիտի գոդրվեր իսկ արդեն ցեզի բացադրեցի որ ովևէ մեկ ոսկորն անգամ Հիսուսի պիտի չգոդրվեր Սաղմոս 34 20-րդ համար հետևաբար Հիսուս խաչվեցավ եւ ոչ թե գախվեցավ եւ երբ որ գսե
Զարին վրայեն գախվեցավ, խաչին վրա գախվեցավ, կնշանակե սիրելներ կամվեցավ, ինչպես կարտացի արդեն ցերկերն ու ոտքերը ձգձգվեցան եւ չմոռնակ Հիսուս իր խաչելութենը վերջ եւ իր աշակերտներուն ցույց տվավ իր վերքերը եւ հատկապես շաբաթ մի յետ Թոմաս Արաքյալին։ Նաեւ սիրելներ շատ խորունկ ուրեմն համեմատությունը գնե Սուրբ Հովան Ոսկեփերան Հայրաբեդ գսե ինչու համար Հիսուս Զարի վրա, խաչին վրա գախվեցավ, խաչվեցավ, որբեսի գսե փուժեր այն մեղքը, որ Ադամ եւ Եվան կործեցին, որովհետեւ Աստված ըսած էր Փարի եւ Չարի Զարեմ մի ուտեք եւ անոն կերան, ահա սիրելներ Հիսուս Փարի ու Չարի Զարի անեցքի փոխարեն ինքը Զարին վրա ելավ եւ ինքը սիրելիներ քավեց մեր բոլորին մեղքերը։ Նաեւ չմոռնակ Հիսուս սիրելիներ երբ որ խոսեցավ թե ինչպես Մովսեսը անաբադի մեջ բղինցե օծը քավազանի վրա տրավ եւ բարձր դեղ տրավ, որովհետեւ ուրեմն Աստված խայտող օծեր հանածեր հрьяներու անհնազանդության եւ ըմպոստության պատճառով եւ գխայտեին այդ օծերը մարտիկը ու գմերնեին մարտիկ եւ երբ Մովսես Աստուծո դիմեց Աստված Մովսեսին ասավ բղինցե օծ ուրեմն թափե եւ սունիմ ուրեմն անցուր ծողի վրա եւ լերան վրա թիր ով որ խայտվի օծեն ու նայի անոր պիտի բժշկվի եւ Հիսուս համեմատություն մրավ եւ տեսեք ինչ ասավ Հովանու Ավետարանի 3-րդ գլխու մեջ գգարտամ ցեզի 14 եւ 15 համարները Հիսուս ասավ ինչպես Մովսես բղինցե օծը բարձրացուց անաբադի մեջ նույնպես ալ մարդու որդին պետք է բարձրանա որբեսի անոր հավատացողը հավիտենական կյանք ունենա բարձրանալը երկու իմաստ ունի այստեղ թե խաչվիլ իմաստով պիտի բարձրանա եւ թե նաեւ փարավորվի իմաստով նույնպես Հիսուս Հովանու Ավետարանի 13-րդ գլխու սիրելներ 32-րդ համարի մեջ ասավ եւ երբ երկրեն բարձրանամ ամենքնալ ինձի պիտի քաշեմ երկրեն բարձրանալը դարձյալ երկու իմաստ ունի խաչելությունը եւ նաեւ փարավորումը սիրելի քույրեր եղբայրներ ահավասիկ ասոնք մարգարեական գադարումներ էին որոնք կփաստեն ու ցույց կտան որ Հիսուս պետք է խաչվեր եւ վերջապես 5-րդ ուրեմն գետ Աստուծո սիրո արտահայտությունը ցուցադրումը քրիստոնեական աստվածապանության մեջ սիրելներ Հիսուս պետք էր մահանար մարդկության մեղքերու համար քինը վճարելու համար ինչպես որ Հովանես Մգրդիչ եւ դեսավ Հիսուսը կգարտանք Հովանու Ավետարանի առաջին գլխու 29-րդ համարի մեջ ինչ հայտարարեց հավասիկ Աստուծո քարնուգը որ աշխարհ եկավ մարդոց մեղքերը իր վրա վերցնելու հետեւաբար սիրելներ Հիսուս ինք եկավ որբեսի մեր բոլորի մեղքերը իր վրա վերցնե եւ խաչը նախասահմանված մեթոդ էր ծեր ներկայացնելու եւ մարդկային մերժումը եւ աստվածային զոհաբերությունը քիչ առաջ խոսքից սկիզբսի որ խաչը սիրելներ ցույց կտա ամենաըստոր բադիժի ցևը բայց մյուս կողմը զոհաբերության քերակույն ցևը մեթոդը եւ մահվան այս ամենեն թաժան ցևը սիրելներ նպատակ ունի ցույց տալ Աստուծո մեզի հանդեպ ունեցած անհուն անփածադրելի խորունկ սերը սերմը որ սիրելներ մենք կրնանք այսօր մարդկայնորեն ասել զայրահեղ սեր բայց Աստուծո համար կրնանք ասել ամբողջական ճշմարիտ սեր Հռոմայացիներու նամակի 5-րդ գլխու 8-րդ համարին մեջ տեսեք սիրելիներ ինչ կսե Բողոս Արաքյալ Հռոմայացիս 5:8 Բայց Աստված մեզի անտեպ իր սերը հայտնեց անով, որ երբ դագավին մեր մեղքերուն մեջ էինք, Քրիստոս մեզի համար մեռավ։ Երբ դագավին մեղքերուն մեջ էինք, այսին արժանի չէինք, որ Հիսուս մեզի համար մեռներ։ Բայց Աստված սիրելներ, ինչպես Հովանու Ավետարանի 3-րդ գլխու 16-րդ համարը գսե, այնքան սիրեց մեզ, որ մինչև իսկ իր միածին որդին տվավ։
Առաջին Հովանու նամակի 4-րդ գլխու 10-րդ համարի մեջ ալ գսվի։ Այս է ճշմարիտ սերը, ոչ թե մենք Աստված սիրեցինք, այլ Աստված ինք մեզ սիրեց եւ իր միածինը որպես զոհ մեզի տվավ։ Ահա սիրելներ, Աստուծո քերակույն սիրույն արդահայտությունն է խաչին վրա Քրիստոսի մահը։ Ուրեմն ամենեն ըստոր, ամենեն թաժան, ամենեն ցած, ամենեն անարգ մահով Աստված ցույց տվավ, թե որքան գսիրե մեզ։ Եվ վերջապես սիրելիներ, այս բոլորը բադայեցան, որբեսի ցույց տրվին, որ Հիսուսի մահը բադահական մահ չէր, այլ թիդավորյալ զոհաբերություն։ Այո, բադահական մահ չէր սիրելիներ, այլ զոհաբերություն։ Սկիզբեն դերը սիրելիներ արդեն իսկ աշխարհի ստեղծագործությունեն առաջ որոշած էր, որ Սուրբ Երորդության երկրորդ թեմքը որդին պիտի մարտանար վասն մերո փրկության, պիտի ցերպակալվեր, խաչվեր, անարգվեր, թաղվեր եւ հարություն առներ եւ իր արյունով սիրելիներ իր զոհաբերությամբ մեր մեղքերուն թողություն շնորհեր։ Աշխարհի մեջ ոչ մեկ մարդ եւ ոչ մեկ բան գրնա մարդիկը փրկել, բացի Հիսուս Քրիստոսեն։ Միակ փրկիչն է։ Պետրոս Արաքյալ, երբ գանկրեցավ Սինեդրիոնին թիմած Քրիստոսի երկինք համբարնալեն յետ, կգարտանք Գործկարակելոց 4-րդ գլխու 13-րդ համարի մեջ, դարձավ եւ ասավ. միայն անով գրնակ փրկվել։ Աշխարհի մեջ միակն է անիգա, որ Աստված մարդոց տվավ, որբեսի անոր անունով գարենանք փրկվել։ Ահավասիկ սիրելի քույրեր, եղբայրներ, թե ինչու համար Հիսուս խաչվեցավ։ Հիսուս խաչվեցավ, որովհետև բոլոր մարգարեությանց գադարումն էր, որ գադարվեցավ։ Եվ գուզեմ ավարտել այսօրվան հոգևոր խորհրդածությունը գարտալով ցեզի քաղաքացիներու նամակի այս սկանչելի խոսքը, որ Բողոս Արաքյալ սիրելիներ գկրե։ Նախ քաղաքացիս առաջին գլուխ պիտի գարտամ սիրելիներ ցեզի երրորդ 3-5 համարները Արաքյալը գսե. թող ցեզի շնորհք եւ խաղաղություն բարգեւեն Հայրն Աստված եւ մեր Տեր Հիսուս Քրիստոս, որ իր անձը տվավ մեր մեղքերուն համար, որբեսի Աստուծո մեր հորը գամքով մեզ ազատե ներգա չար աշխարհեն, հավիտյանս հավիտենից փառք Աստուծո։ Եվ երկրորդ գլխու 20-րդ համարի մեջ հետևյալը գսե Բողոս Արաքյալ. այո, Քրիստոսի հետ խաչին վրա մերա եւ այլևս կենթանի եմ, եւ ես չէ որ գաբրիմ, այլ Քրիստոս է որ գաբրի մեջս։ Այս կյանքը որ այժմ գաբրիմ մարմնով, գաբրիմ հավատալով Աստուծո որդին, որ զիս սիրեց եւ իր կյանքը ինձի համար զոհեց։ Սիրելի քույրեր, եղբայրներ, մեզի համար կավլիցի, եթե մենք ուրիշ բանով բարձրանանք, բացի եթե ոչ Հիսուս Քրիստոսի խաչովը։ Այդ խաչին վրա Տերը իր արյունը թափեց, այդ խաչին վրա սիրելներ Տերը մեր անեծքը իր վրա առավ, մեր բոլոր անարքանքները, մեր մեղքերը եւ իր արյունով մեզ լված բոլոր տեսակի մեղքերեն։ Եկող շաբաթ պիտի խոսիմ, թե ինչու համար պետք է Հիսուս մահանար։ Այսօր խոսեցա, թե ինչու համար խաչի մահով, բայց եկող շաբաթ թե ինչու համար պետք է մահանար։ Չեր կրնար առանց մահանալու Աստված մարդոց մեղքերը ներել։ Հետևաբար, սիրելիներ, սորվեցեք այս բոլորը, դարածեցեք ձեր շրջապատի մեջ, խոսեցեք Քրիստոսի մահվան մասին, որբեսի ամենքն ալ գիտնան, թե ինչպիսի անհուն սեր ցուցաբերեց Աստված մեր նկատմամբ, որդին իր կյանքը մեզի դալով նաև, եւ մենք սիրելիներ կարողանանք սրբությամբ ապրել, որբեսի Քրիստոսի արյունով մաքրված, Աստուծո հետ հաշտված սրբությամբ ապրենք եւ բոլորս հասնենք հավիտենական փառքին կյանքին։ Աստված ձեզ արադաբես թողորտնե, բարի եւ օրհնյալ օր ձեր բոլորին։